Չգիտեմ։ Տարոն Չախոյան։ Պարոն Վարդևանյան, թույլ տվեք նկատել, ձեր քաղաքական հետագիծը ուղղակի հատում է երևակայության բոլոր սահմանները։ Մեկ Սերժ Սարգսյանի կառավարման տարիներին աշխատում եք վարչապետի օգնական։ Հետո հայտնվում եք Ռոբերտ Քոչարյանի Հայաստան դաշինքում։ Հիմա հայտնվել եք Սամվել Կարապետյանի Ուժեղ Հայաստան դաշինքում։ Ինչ որ մոտս կասկածներ կան, որ փոքրիկ հնարավորության դեպքում, ինչու չէ, նաև ձեռքից բաց չեք թողնի հնարավորությունը, եթե լինի մի փոքր լավ առաջարկ, հայտնվել նաև քաղաքացիական պայմանագիր խմբակցությունում։ Բայց վստահեցնում եմ ձեզ, այդ հաճույքը մենք ձեզ չենք պարգևի։ Հիմա ինչ վերաբերվում է հարցին, երեկ դալիճում, այս դալիճում իմ գործընկերներից մեկի կողմից փորձ արվեց ձեր խմբակցությանը փոխանցել Հայաստանի Հանրապետության սուվերեն, միջազգայինորեն ճանաչված սահմաններով քարտեզը։ Սակայն մերժում ստացավ գործընկերս, ձեր խմբակցությունը չվերցրեց այդ քարտեզը։ Հիմա տեսեք ինչ է ստացվում։ Դուք մի կողմից մերժում եք այդ քարտեզը, չեք վերցնում, մյուս կողմից եկել եք, փորձում եք առաջադրվել որպես Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի նախագահի տեղակալ, նստել այդ ամբիոնում, որտեղ ուղիղ ձեր գլխավերևում տիպիկ նույն քարտեզը մի փոքր ուրիշ մասշտաբներով փակցված է։ Հիմա խնդրում եմ պատասխանել, ո՞րն է ձեր խմբակցության խնդիրը Հայաստանի Հանրապետության քարտեզի հետ։ Նախ, 2018 թվականին ձեր գործընկերներից մեկը նույնիսկ այն շարժումը, որը մեկնարկել էր 18 թվականի գարնանը, դիտարկեց, որ նաև ուղղված էր ինձ մերժելուն։ Ասեմ ավելին, ես երբևէ դրական մոտեցում ձեր կուսակցության նկատմամբ չեմ ունեցել։ Այսպես ձևակերպեմ։ Արդյոք ունեցել եմ քաղաքական, չգիտեմ ինչ կերպ ձևակերպեցիք, դիմագիծ եւ այլն։ Մեր հայրենակիցները իրենց գնահատականը կտան։ Ասեմ ավելին, տվել են որոշակի առումով։ Ես, օրինակ, նախընտրական քարոզարշավի ընթացքում երբևէ որևէ մեր հայրենակցից նման մտահոգություն չեմ լսել։ Հիմա ուզում եմ հասկանամ ձեր մտահոգությունը ո՞րն է։ Ընդհանրապես դուք այս հարցը տալով ի՞նչ եք ուզում։ Ես հասկանում եմ, երևի ինչ որ մտահոգություն ունեք, որ երևի քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը ընտրած մեր հայրենակիցները, չգիտեմ, որոշելու են ընտրել մեր ուժին, դրա համար եք անհանգիստ, չեմ հասկանում, այսինքն դրանով հիշատակելով ի՞նչն է ձեր անհանգստությունը։ Երկրորդը, քարտեզի հետ կապված։ Այն քարտեզը, որը ուզում էին երեկ Նարեկ Կարապետյանին փոխանցեին, դա ձեր կուսակցության նախընտրական քարոզարշավի շրջանակներում օգտագործվող քարտեզն է։ Հիմա ես էլ մի հարց հնչեցնեմ։ Դուք ի՞նչ խնդիր ունեք Հայաստանի քարտեզի հետ, որ դա օգտագործում եք նախընտրական քարոզչության նպատակով։ Քարտեզը քարոզչական հնարք է։ Քարտեզը մեր պարծանքն է, բայց քարոզչական հնարք է, հա՞։ Էլ ի՞նչն եք հետո դարձնելու քարոզչական պաստառ կամ սուվենիր։ Ի՞նչ է էլ։ Եթե ձեզ թվում է մենք Հայաստանի Հանրապետության քարտեզի հետ խնդիր ունենք, չարաչար սխալվում եք, բայց նայենք քարտեզին։ 2020 թվականի սեպտեմբերին, որ որոշում կայացվեր քարտեզը փակցնելու, ինչ քարտեզ էր լինելու, դուք ձեր արձագանքի ժամանակ խնդրում եմ անկեղծ արձագանքեք։ 2020 թվականի սեպտեմբերին, ավելի ապահովագրեմ ձեզ, օգոստոսին, ավելի ապահովագրենք ձեզ, 2019 թվականի սեպտեմբերին, ինչ քարտեզ էր այստեղ լինելու։ Կասեք։ Մեծ էր լինելու։ Բա ասեք այդքանը։ Հիմա ես կլսեմ։ Ձեր արձագանքն եմ ուզում լսել։ Պարոն Վարդևանյան, եթե դուք ակնարկում եք այն, թե այս քարտեզի կողքը արդյոք լինելու էր Լեռնային Ղարաբաղ, թե ոչ, Միանշանակ չէր լինելու, որովհետև Լեռնային Ղարաբաղը երբեք Հայաստանի Հանրապետության մաս չի կազմել։ Դուք երևի մոռացել եք, բայց այն Սերժ Սարգսյանի կառավարման տարիներին, երբ որ աշխատել եք նրա վարչապետի օգնական, անգամ Սերժ Սարգսյանն էր արգելել, ընդ որում հրապարակայնորեն, որ փորձեն Լեռնային Ղարաբաղը կապեն Հայաստանի Հանրապետության հետ, որպես Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության մի մաս։ Ինչ վերաբերում է քարտեզին, երբ որ փորձում եք մեկնաբանել, թե երեկ ձեր խմբակցությանը այն քարտեզը, որը փորձ էր արվում փոխանցել, դա մեր քարոզչական հնարքն էր, ամենևին Հայաստանի Հանրապետության քարտեզը չի կարող լինել որևէ կուսակցության սեփականությունը, դա Հայաստանի Հանրապետության քարտեզն է։ Ճիշտ է, շատ պերճախոս եք, բայց լավ նկատեցիք, դա մեր պարծանքն է։ Այո։ Ու այդ պարծանքից ես առնվազն, ճիշտն ասած, զարմացած եմ, թե ոնց կարելի էր հրաժարվել։ Շնորհակալություն։ Ես ճիշտ եմ հասկանում, որ դուք 2019 թվականի սեպտեմբերին եղել եք Նիկոլ Փաշինյանի հակառակորդը գաղափարական։ Սխալվում եմ։ Բա իրան ասել եք, որ հանկարծ չասեր Արցախը Հայաստան է եւ վերջ, թե չեք նախատե այդ հարցում։ Չէ, ես անկեղծ հիմա ինձ մոտ որոշակի շփոթմունք առաջացավ։ Ես ասեմ ավելին, ես տենց նախադասություն չեմ ասել։ Ինքն է ասել։ 2019 թվականը պատահական չասեցի։ Հիմա դուք այդ որ ասում էիք, դուք ում հետ էիք կռվում ձեր արձագանքով։ Նիկոլ Փաշինյանի։ Ինքը դրա պարզաբանումները տվել է, ինձ պետք չէր այդ պարզաբանումները։ Ես դրա համար ուղիղ հարցրեցի 2019 թվականի սեպտեմբերին քարտեզը ինչպես դուք կտեղադրեիք։ Ես չասեցի ես ինչպես կտեղադրեի։ Դա ես չասեցի, դուք ասեցիք։ Այսքանը։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։